3 օր առաջ այս պատին փակցվեցին ժպտացող զինվորների նկարներ։ Ընդամենը մի քանի ժամ անց անհայտ մարդիկ անհայտ պատճառներով որոշեցին բոկել այդ պաստառները։ Տեսնենք թե ինչ կասի ակցիայի կազմակերպիչը կատարվածի մասին։ Ամսի 5-ին կպցրեցինք, ամսի 6-ին 2-ից 3-ի կողմերը անհայտ անձինք եկել են եւ պատրել են եւ տեյակ չենք ինչու։ Չու մեկը եղել ականատես, ասում է որ մարդիկ էին մեծ մեքենաներով, չգիտեմ ինչ կարող հավաստի է, չեմ կարող հասկանալ ինչ ձևի մարդիկ ու ինչից դրթված են այդ արել։ Չեմ ուզում ոչ մի վարկածներ ասել, որ ոչ մեկին հենց այնպես չվարկաբեկեմ։ Աբովյան փողոցի վրա էլ ենք փակցրել, այնտեղ նորմալ է, ոչ մեկ ձեռք չի տվել։ Մենք փորձում ենք հասկանանք ինչ որ մեկի արդյոք սեփականությունն այս պատը եւ երկու շաբթի ավելի շատ բան պարզ կլինի։ Մենք մտածում ենք որ քաղաքի սեփականությունն է, ոչ չենք ունեցել թույլտվությունը, այս սթրիթ արտ է ու հենց իմաստն արվում է որ ոչ մեկ չի արցնում թույլտվությունը։ Դրված ենք հանել, այսինքն մեր մաքսիմում մեկ շաբաթ պետք է պահենք ու ինքնուրույն կանենք եւ եթե տենց մի բան բողոք կար, մենք կասենք որ պատրաստ ենք ինքնուրույն հանել ու մաքրել պատը։ Մենք մի հատ է տարբերակ ունենք, ուզում ենք կպցնենք Զվարթնոց օդանակայանում ու թույլատրությունը ունենք, բայց հավանական է նույն տեղը կպցնենք, մենակ ցույց տալով որ մենք ուզում ենք կանգնենք նրա համար, ինչ որ մեր համար թանկ է, ու այդ զինվորների ժպիտները մեր համար կարևոր են եւ թանկ։